Սա լեմուսանողներն են, սրան քազիմ են, բանջուտ են, բայց սաղջկանից սկարակ մի քիչ բանում են։ Ենի ուասե որնում եմ, ենի ուասե որնում եմ են ձնից։ Որնում է թողարում եմ։ Նկարում եմ, մի քիչ նկարում հետա կարում եմ։ Դո ուար պրծի, վերնը կծիրդը ստո ակելնի։ Տորեկանը մասն այդ ցունքի տորեկան է, սոյ բալաջան 70 տորեկան եմ ես։ Չէ, 50 տորեկան էլ չես երևում, լավ ջահել ես երևում։ Մորդս լավա պոխ է։ Հա, մարդը կա։ Չէ, մերը մորդս։ Մարդը լավա պոխ է, բա։ Դե աս ամենահին խաչքարը որն աստեղ։ Ես է, այս ծունքի հին խաչքար երն է, այս ծունքը։ 4-րդ տարից սկսած, գալու մինչև 13-րդ տարի։ Սոնվելիս։ Սիրում ես Սամվելի։ Վայ, բաչեմ սիրիմ, ոնց չափ, լավ մոտ։ Նկարները տեսել ես Սամվելի նկարած։ Իմ նկարները։ Հա, շուտ եմ տեսել։ Նկարելա։ Հա, շուտ եմ տեսել։ Որտեղ ես տեսել Facebook-ով։ Դո մի տեղ եմ տեսել, ես տելևիզորով էլ ջանն եմ տենում, այս ենց եմ անում ձեռը։ Իսկ դուք տեսել եք։ Դուք եք ճանաչում։ Այնի Սիրանին տենամ, Սիրանին եմ նոր տենում։ Տենում ես, ու էլ տեղ հարակից եկե, ոսում կոյնի Սիրանին տենամ։ Արեցես։ Արեցես։ Արեցես։